Լոս Անջելեսի մամաներ, հավաքվեք։ Եկել եմ շատ կարևոր տեղեկություն ձեզ տամ 4th of July-ի հետ կապված։ Էսթետիկ վիդեո եմ ձեր համար նկարում, լամպս խնդրում եմ գնահատեք, այստեղ շատ գեղեցիկ դրված։ Բայց մինչև այդ չմոռանաք հետևել ինձ և ուղարկել այս վիդեոն ձեր ընկերներին, որ իրանք էլ ձեր հետ միասին գան սալյուտները նայելու։ Եթե դուք էլ իմ նման էն մաման եք, ով ամենավերջին վայրկյանին ա որոշում կամ մտածում ուր կարելի է երեխեքին տանել սալյուտը նայելու, այս վիդեոն ձեր համար է։ Ուրեմն, մի հատ տեղ եմ գտել, որը գտնվում է Ռոզմիդ քաղաքում։ Ռոզմիդը Փասադենա քաղաքից մի քիչ ավելի ներքև է գտնվում և անվճար կարող եք գնալ այնտեղ, Ռոզմիդի այգում դիտել հրավառությունը։ Եթե ցանկանում եք ամբողջ օրը երեխաների հետ անցկացնել այնտեղ, կարող եք, քանի որ շատ մեծ ու գեղեցիկ կարնավալ կա, որը սկսվում է առավոտյան ժամը 10-ից պարադով և վերջանում երեկոյան ժամը 10-ին։ Հրավառությունը կլինի անմիջապես մայրամուտից հետո։ Այնտեղ կարող եք գտնել ուտելիք, երեխաների համար զբաղմունքներ, ատրակցիոններ, ակտիվիթիներ և այլն։ Դե ինչ, այսքանը։ Չմոռանաք, կիսվեք ընկերների հետ, որ նրանք էլ գնան։